Չեք հիշում։ Բա այն Հռոմի ստատուտը, որ վավերացրեցի, մի հատ բրիտանացի լրագրող էր կարծեմ, դրանից հետո Փաշինյանին հարցնում, ասում է, հիմա այդ որ դուք վավերացրեցիք, հիմա Պուտինին նկատմամբ էլ Հաագայի դատարանը սանկցիա տվեց։ Հիմա որ Պուտինը գա Հայաստան, դուք իրան կձերբակալեք։ Ու ինքը չի ասում, չէ, ոնց պիտի ձերբակալենք, չէ, մենք ինքը միշտ կարա գա մի սպասված, օրինակ նորմալ երկրի դիվանագետ ղեկավարը պիտի ասի նա մեզ համար մի սպասված հյուր է, մենք իրան միշտ կընդունենք ոչ միայն արարողակարգով, այլ նաև մեր ազգային հյուրընկալության տես պիտի ասի, չէ։ Ասում է Հայաստանը իրավական պետություն է, եւ ես որպես վարչապետ չեմ կարող միջամտել իրավապահ մարմինների գործողություն։ Նիկոլ Փաշինյանն է ասում է, որ ասենք մի կողմից գրում ասում է հեսա պետության համը կտենա, ասե դու ես էլ բան ու նույն օրը ասենք ոստիկանություն Սամվել Կարապետյանի տունը Այդ Նիկոլ շրջափակում է։ Փաշինյանը ասում է, որ Հայաստանը իրավական պետություն է եւ ինքը չի կարա ասի Պուտինի գալու դեպքում դատախազային Հայաստան ինչ Հա, բայց որոշում գնում է կկայացնի։ Պուտինի մոտ կուրկուրի ձագ հա Էդի դառնում, տենց է։ կներեք։ Օրինակ ասենք կարող է ես այդ նկարը պատկերացնում եի, ասում իր ասելով ոնց կարող լինի, ասենք Պուտինի շարասյունը, որ օդանավականից գա, այդ թայերովում պարեկները կանգնացնեն, ասեն Աուրուսի վարորդ աջ քաշի կանգնի։ Հա։ Ու խուզարկեն, մեկ է տենան փաստաթղթեր հետ կապված խնդիրներ կա ու ինքը դրա հետ կապ չունի։ Ինքը կառավարությունում սպասում էր, որ գա, բայց պարզվել է, որ քննչական կոմիտեն դատախազի հետ միասին Հետո մամուլից իմանում է, որ տենց բան ա եղել։ Պուտինին առևանգել են մտքով կամ անցել է, չէ, վերման են բա իր ենթարկել։ մտքով։ Հիմա երբ որ արդեն մյուսներն ասում են, գիտես ինչ, կարող է դու լինես մի հատ ուրիշ ուղղաթիռի ուղևոր, ընդ որում իր համար մեծ բարեբախտություն կլինի, որ այդ ուղղությամբ տանեն, որովհետև ամենայն հավանականությամբ իրան Բաքու են տանելու։ Թող ինքը չմտածի, որ ինքը ուրիշ ուղղությամբ է Բայց իր ուղղաթիռը ինքը գնալու։ ինչ գիտեք իր համար Արայիկ դա վատ է։ Հարությունյանն էլ էր, չէ՞, Իլհամ Ալիևի բոլոր պահանջները կատարում։ Արայիկ Հարությունյանը Ռուբեն Վարդանյանին իմ խնդրանքով է պաշտոնից ազատել, թե Ալիևի ցուցումով։ Արայիկ Հարությունյանը ում պահանջով է հրաժարական տվել։ Այն պահին, երբ որ Ալիևն ասաց Արցախի բոլոր պետական ինստիտուտները պիտի լուծարվեն, դրանք ապօրինի կազմա, այդ վաղ ինքը հրաժարական տվեց, Հա, չէ՞, բայց ինքը Նիկոլ Փաշինյանի համար գուցե Բայց հիմա լավ է։ Արայիկ Հարությունյանի հիմա ուր է։ Ինչ է պատահել Որ ուղղաթիռի ուղևորն ա եղել։ Այնպես որ այդ Վենեսուելայի դեպքը Սալավյովը կարող է չորոշի, չգիտեմ, Ադրբեջանի հեռուստաընկերության Պետրոսնովը։ Պետք է դրան լսել։ Էն ալ Նիկոլ Փաշինյան ուր են տանելու։ Ընդ մե Պետրոսել ընդ կլի, չէ՞։